Csak karevot gyűrűjünk meg. Épp patrasztunk meg egy füreli, nem tudnék. Koszka, nekünk karmilákkor csinálni, jef. Այգեպարդ ջուղերի մի խումբ երեխաների մասին է, երբ որ Աննան այդ հուլիսյան դեպքերից անմիջապես հետո գնացել էր այդ ջուղեր պատմել է։ Ոչ միայն այդ ջուղեր, բայց իրա ավելի շատ այդ ջուղերում երեխաների հետ, որ երեխաների հետ, որ անձնապես հասցեցի շփվել, իրենց նաև հրավիրեցի, խոստացա, որ ինչ-որ առիթով կհրավիրեմ մեր տուն։ Խոստացել եմ, որ ես իմ ձեռով պետք է խորովածեմ։ Դա չէ, դա չէ խոստացել, այդպիսի գաղափար առաջացավ, դու ողջունեցիր, ստացվեց։ Այսօր մեր երեխեքի համար պատրաստելու եմ մեր այն ճաշատեսակը, որը պատրաստում են մեր ընտանիքի անդամների համար։ Մենք ամենաշատն ենք սիրում։ Հալո, եկեք տեսնեք, եկեք։ Ինչ անուն ես? Որ գյուղից ես? Գիտես սենց բարև տաս նոր ձևի։ Հա՞։ Որ սենց բարև տաս։ Գիտես ով սենց բարև տաս գիտի։ Հանը, ինչ անուն ես? Սամ։ Որ գյուղից ես? Չինարից ով կայլը ձեր բարձացի։ Ներքին կարմիրախպյուրից, Այգեպարից, բոլոր տեղ։ Պանում ինչը։ Ինչ։ Հա, լոման է դու ես։ Թոմասին լսել են, դե բարե։ Ճիշտ ասեք։ Հայց առատ կհասցնեք։ Բարև ձեզ։ Դու կուսուչու ինեք, որ գյուղի։ Չինարի։ Ինչ անեք, ինչ ազբա, ինչ ազբա, տապները։ Ասում եմ, բա Գևոր ջան, գիտես, սաղ կյանքս վարճապ է, թեմ էրը գիտես, ինչ գործեր եմ էրը։ Ապսեների մեջ հանի։ Լավաշ, երեխեքի ապսեների մեջ։ Լավաշո։ Շուտ վերցրու։ Լավ, երեխեք ջան, բարով եք եկել։ Բարով եք եկել Հայաստանի Հանրապետության վարչապետի կեցավայր։ Մենք շատ ցանկացանք, որ ձեզ հյուրընկալենք այսօր որպես պատվավոր հյուրերի, որպես մեր սահմանապահ հերոսական գյուղերի բնակիչներ, երեխաներ, եւ մենք հույս ունենք, որ մենք կարողանանք ամեն ինչ այնպես անել, որ ձեզնից շատերը դպրոցում, բուհում կամ մասնագիտական պատշաճ կրթություն ստանան եւ վերադառնան ապրելու եւ աշխատելու այդ գյուղերը։ Եվ ընտանիք կազմեն այդ գյուղերում։ Հիմա մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի այդ գյուղերի տրամադրությունը փոխվի եւ ապագային պայծառ նայեք դուք։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեր ծնողներին, որ հետեւական ամուր են պահում մեր սահմանապահ գյուղերը։ Ես ձեզ ցանկանում եմ, որ դուք ձեզ համար այս կյանքում բարձր նշաձող դնեք։ Նշաձող դնեք նախ փոխելու ձեր գյուղը, փոխելու ձեր մարզը, փոխելու ձեր հայրենիքը, վերափոխելու դեպի լավը եւ վերջո վերափոխելու աշխարհը։ Եվ խմեմ բոլորիդ կենացը, ձեր ընկերների կենացը, մեր բոլոր սահմանապահ եւ ոչ սահմանապահ գյուղերի երեխեքի կենացը, ձեր ծնողների կենացը, տատիկ պապիկների եւ բոլոր ձեր ընկերների, ովքեր կարող էին այստեղ լինել, բայց այստեղ չեն։ Ողջ լինեք։
իմ համար շատ կարևոր եւ շատ հուզիչ էր, շատ դրական լիցքեր ստացա, երբ ձեզնից յուրաքանչյուրի տուն մտա գյուղերում եւ ձեզանից, ձեր ծնողներից ու տատիկներից այդքան ջերմ զգացողություններ փոխանցեցին ինձ, սեր փոխանցեցին եւ ես շատ ուզեցի, որ անպայման ձեզ հյուրընկալեմ մեր տանը եւ դուք ինքներդ զգաք մեր սերը եւ մեր հյուրընկալությունը ձեր նկատմամբ։ Եղեք, ես իմ աշխատասենյակնա, որտեղ ես բան աշխատելու պարապանում, այստեղ եմ աշխատում եք։ Բոլորին տանեմ մամային, պապային։ Ձեզ տեսություն, երեխեք։ Ձեզ տեսություն։